Առաջացեք, ստեղ շարվում ենք, առաջ չեն գնում. Նախ մի հատ կարևոր հայտարարություն. Ժողովուրդ, ոստիկանների հետ կոնֆլիկտի չեք բռնվում, մենք ստեղ ենք մի նպատակով. Որոշումը մեր հրապարակած սկզբունքների համար. Երեկվանից շատ է ասկում, որ ինչ կարիք կա Նիկոլի կառավարության նախարարի տեսակետ պարզելու, որովհետև ակնհայտ է, ով ինչ է մտածում. Բայց ոչ, հիմա նաև ազգական պատասխանատվության ժամանակն է, և մենք այս օրերի ընթացքում հաթակ պետք է պարզենք ու յուրաքանչյուրի բերանից լսենք, ով ինչ է մտածում. Ուրեմն հարգելի քաղաքացիներ, մոտենում եք առաջ, բայց շենք չենք շրջափակում, այսօր այդ նպատակով չենք, որոնը պետք է եղել շրջափակել ենք, դեռ առաջկայում էլի երբ պետք լինի շրջափակելու ենք, բայց այս պահին ուրիշ նպատակով է. Հիմա կոչ եմ անում, մոտենում եք առաջ, բայց շենք չենք պետք է պարզենք ու յուրաքանչյուրի բերանից լսենք, ով ինչա մտածում. Ուրեմն հարգելի քաղաքացիներ, մոտենում եք առաջ, բայց շենք չենք շրջափակում, այսօր այդ նպատակով չենք, որը պետք է եղել շրջափակել ենք, դեռ առաջկայում էլի երբ պետք լինի շրջափակելու ենք, բայց այս պահին ուրիշ նպատակով ենք. Հիմա կոչ եմ անում մեր պատգամավորները լինեն առաջի շարքում և ոստիկանության ապահովեն պատգամավորների մուտքը, նախարարություն հանդիպելու նախարարների հետ անձամբ լսելու իրենց դիրքորոշումը։ Նաև մի հարցի եմ ուզում անդրադառնալ, որ հատուկ սադրիչներ իշխանության կողմից ուղղորդում են ցուցարարների մեջ, ովքեր ավելորդ կոչեր են անում. Այդ մարդիկ մեր հետ կապ չունեն։ Հարգելի այրենակիցներ, միշտ ուշադիր եղեք, ինչ ստեղից կհայտարարվի, նայա մեր անելիքը։ Խնդրում եմ պատգամավորներին մոտենալ, ինչև է սիրելի արենակիստեր, միատ բրուստերը բարձր, առեց Նիկոլ Հայեց։